Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է, եւ մեր զրուցակիցն այսօր Հայաստանում ֆրանսիական համալսարանի ռեկտոր, պրոֆեսոր Բերտրան Վենարը։ Բարև ձեզ, ներկայացեք, խնդրեմ։ Oui, donc je m'appelle Bertrand Venard, je suis professeur. Bertrand Venard, professor, նախքան Հայաստան գալը Օքսֆորդի համալսարանում էի աշխատում եւ հետազոտություններս հիմնականում կիբերանվտանգությանն էին վերաբերում։ Շնորհակալություն, գիտեմ, որ Հայաստան եք ժամանել պատերազմի Արցախյան երկրորդ Արցախյան պատերազմից մի քանի օր առաջ։ Բոլորս գիտենք, թե ինչ հոգեբանական ծանր վիճակում էր գտնվում ամբողջ հայ ազգը, դուք աշխատում եք երիտասարդների հետ։ Ձեր աչքի առաջ էին նրանք ոնց որ վերապրում եւ հաղթահարում այդ դժվարությունները։ Կարող եք ասել, դուք ինչպիսին տեսակ երիտասարդներին, ինչ դժվարություններ հաղթահարեցին նրանք եւ համասարանը կարողացավ օգնել նրանց այդ դժվարությունները հաղթահարելու։ Oui, alors la première chose que je dois dire, Նախ եւ առաջ պետք է ասեմ, որ ռազմական ոլորտի հետ որոշակի զգայունություն ունեմ, այդ ոլորտի հետ կապված ընտանիքից պատմությունից ելնելով, որովհետեւ պապս սպա էր եւ նույնիսկ 1915 թվականին Օսմանյան կայսրության դեմ է պայքարել եւ հայրս նույնպես սպա էր։ Եվ պատերազմի ընթացքում արդեն իսկ երկու շաբաթ պատերազմի սկսվելուց անց ես մտածեցի պապիկիս մասին, հորս մասին, զուգահեռներ անցկացրեցի, մտածեցի, որ ուսանողներ ունենք, որոնք այսօր մարտնչում են, պատերազմին են մասնակցում եւ նրանք վերադառնալու են եւ արդեն իսկ պետք է սկսել մտածել ինչ անել, ինչպես նրանց նորից հյուրընկալել։ Et donc mi-octobre, on met en place Եվ հոկտեմբերի կեսերին մենք մշակեցինք 3 հնարավոր սցենար, առաջին սցենարն էր, որ պատերազմը 1 ամիս է տևում, երկրորդ սցենարը պատերազմը 2 ամիս է տևում եւ երրորդ սցենարը, որ պատերազմը տևում է 2 ամսից ավել։ Եվ յուրաքանչյուր սցենարի հետ կապված մշակեցինք ծրագիր, ինչպես ենք կարողանալու աջակցել մեր ուսանողներին, որոնք ռազմաճակատում էին գտնվում, ինչպես ենք կարողանալու նրանց ուղեկցել եւ կազմակերպել նրանց վերադարձը ուսման։ Juste après la fin de la guerre, donc ils sont démobilisés. Եվ պատերազմից հետո փաստորեն ռազմաճակատից վերադարձան երեխաները, շատ արագ մենք ժողով կազմակերպեցինք, ես հանդիպեցի երեխաներին, ուսանողներին եւ նրանց ներկայացրեցի, ասացի փաստորեն երկու սցենարներ են մնում, առաջինը դուրս եկավ եւ համարյա այդ երկուսի սահմանագծին են գտնվում 2 ամիս կամ 3 ամիս, ներկայացրեցինք նրան, որոնք են այդ հնարավոր սցենարները, առաջարկեցինք իրենք ընտրեն, որ տարբերակներ նախընտրում վիկենդի ընթացքում մտածեցին եւ ի վերջո ընտրեցին այն տարբերակը, որը շատ ակտիվ աջակցություն էր նախատեսում, շատ խորացված ներգրաված աջակցություն ուսանողներին, որպեսզի կարողանան հենց այդ կիսամյակի վերջում բոլոր մյուս ուսանողների նման հանձնել քննությունները։ Alors ce programme finalement qui a été mis en place, c'est déjà ուրեմն ծրագիրը նախ եւ առաջ նախատեսում էր 1 տարվա կրթաթոշակ բոլոր պատերազմին մասնակցած ուսանողների համար, ինչպես նաեւ խորացված դասընթացներ, քանի որ 2 ամիս չէին կարողացել դասերին մասնակցել, խորացված դասընթացներ տարբեր առարկաներից, որպեսզի կարողանան հասնել այն մակարդակին, որին հասել էին մյուս ուսանողները, եւ երբեմն դա ենթադրում էր 1 դասախոս 1 ուսանողի համար, այսինքն բավականին լուրջ ծախսեր էին դրանք համալսարանի համար։ On a mis aussi en place ce qu'on a appelé à l'époque կազմակերպեցինք նաև այսպես կոչված անհատականացված, անձնականացված աջակցության ծրագիր եւ հատուկ այդ երկու համարյա հոմանիշ բառերը նույն ծրագրի մեջ շեշտում ենք, ներառել ենք, որը իրականում նշանակում էր ինչ-որտեղ հոգեբանական աջակցություն, որովհետեւ այդ ուսանողները բոլորը մասնակցել էին պատերազմի սարսափներին, երբեմն մահ էին նույնիսկ տեսել եւ բնականաբար հոգեբանական դժվարությունները տարբեր էին նրանց մոտ, բայց բոլորը համարյա միաձայն մերժում էին հոգեբանական աջակցությունը։ Alors, je vais en reparler de ma famille. Վերադառնամ նորից ընտանիքիս եւ հայրս եւ պապս մոտ 10 տարի գումարային պատերազմների են մասնակցել։ Պապս ի վերջո գերմանացիների կողմից սպանվել է 44 թվին, բայց հայրս դեռ տարիներ անց պատերազմից շատ տարիներ անց ես երբեմն լսում եմ ինչպես է գիշերը գոռում առաջ հարձակման, այսինքն շատ լավ գիտակցում եմ թե ինչ խորը հոգեբանական դրոշ կարող է թողել պատերազմի միջով անցնել ինչ հոգեբանական խանգարումներ դա կարող է առաջացնել։ Դե կարևորը որ համալսարանը փաստորեն այդ
իդեմս ձեզ գիտակցել է այդ ամենը եւ դուք եղել եք ուսանողների կողքին, հարցս տամ հաջորդ եւ շարունակեք, հա, նաեւ վերադարձել են վիրավոր ուսանողներ, ծրագիր եղել է հատուկ ուղղված այդ վիրավոր երիտասարդ ուսանողներին։ Pour l'accompagnement psychologique, նախ հոգեբանականի հետ կապված ավարտեմ, հոգեբանական աջակցությունը ի վերջո կարելի ասել ստիպեցինք ուսանողներին, որ այդ հոգեբանական աջակցությունից օգտվեն, որովհետև ինչ որ մի պահի ասացի նրանց, որ եթե հոգեբանի հետ հանդիպումներ չունենաք, որը բնականաբար մեզ ոչինչ չի պատմելու ձեր միջև եղած զրույցների մասին, պարզապես ծրագիրը կդադարեցնենք։ Սա կարելի ասել առաջին հատվածներ, այսինքն այն ուսանողների համար, որոնք ֆիզիկապես անխախտ էին եկել, բայց հոգեբանական լուրջ խնդիրներ ունեին։ Et pour tous ces jeunes, on continue à les accompagner. Եվ այս ուսանողների աջակցությունը շարունակում ենք ու շարունակելու ենք մինչև վերջ, մինչև իրենց դիպլոմը ստանան, բայց կա նաև մյուս խումբը ուսանողներ, ովքեր վիրավորված են հետ եկել կամ որոնք հետ չեն եկել, որովհետև ի վերջո ես գտնում եմ, որ համալսարանը նաև բարոյական պարտավորություն ունի այն 11 ուսանողի հանդեպ, որոնք իրենց կյանքը զոհեցին պատերազմի ընթացքում։ Là, le programme, ça a été un programme d'aide financière aux familles, quel que soit leur niveau de... Եվ նախ եւ առաջ այս ծրագիրը ներառում էր ֆինանսական աջակցություն բոլոր այն ընտանիքներին, անկախ նրանց եկամուտի մակարդակից, որոնց ընտանիքներում զոհված ուսանող կար, մասնավորապես 1500 եվրոյի չափով օգնություն տրվեց այդ ընտանիքներին, գիտեմ, որ դա բնականաբար որևէ կերպ չի փոխարինում երեխայի կորուստը, բայց որոշ ընտանիքներ նաեւ ֆինանսական դժվարություններում էին գտնվում եւ սա մեր աջակցության ձևն էր այդ ընտանիքներին, որոնք նաեւ շատ կարևոր սուքի շրջան էին անցնում։ Alors bien sûr, en tant que recteur et les équipes, nous avons assisté aux veillées funèbres, aux enterrements, j'ai visité les familles. Բնականաբար եւ ես որպես ռեկտոր եւ համալսարանի անձնակազմը մասնակցեց բոլոր այդ ուսանողների հուղարկավորության արարողություններին, մենք ընդունեցինք ծնողներին համալսարանում, ես շարունակում եմ պարբերաբար եռաբլուր այցելել, ոչ ցուցադրական ձևով, որովհետեւ ես կարծում եմ, որ դա պարզապես իմ բարոյական պարտավորությունն է։ Ու նաև տարբեր միջոցառումներ ենք կազմակերպել դոնորներին դիմելով դրամահավաք կազմակերպելու համար, որպեսզի աջակցենք նաև վիրավոր ուսանողների ընտանիքներին, թեև պետք է ասեմ, որ վիրավոր ուսանողներ շատ քիչ ունենք, որովհետև գիտենք, որ պատերազմը շատ ինտենսիվ պատերազմ էր մահացության շատ բարձր տոկոսով, մասնավորապես մեր համալսարանի ուսանողներից մոտիկ 30-ն էին մասնակցում պատերազմի եւ դրանցից 11-ը մահացել են։ Le programme ne s'arrête pas là parce que finalement Եվ ծրագիրը այսքանով կանգ չի առնում, որովհետև այդ ծրագիրը, որ նախապես մշակել էինք պատերազմից վերադարձած ուսանողներին աջակցելու համար, մենք շարունակական դարձրեցինք եւ հիմա այդ ծրագրի մեջ ներառվում են նաեւ պարտադիր զինվորական ծառայությունից վերադարձող ուսանողները, որոնցից ոմանք են սահմանին են ծառայում բավականին դժվարին նորից պայմաններում եւ ծրագրի նպատակն է հերթական անգամ օգնել, որ 2 տարվա ծառայությունից հետո վերադարձող ուսանողները կարողանան վերաինտեգրվել ուսմանը եւ հենց այս շաբաթ մտա լսարաններից մեկը համալսարանում եւ տեսա, որ նստած էին 1 ուսանող, 1 դասախոս այդ աջակցման ծրագրի շրջանակներում, ինչ որ մի առարկայի հետ կապված ինտենսիվ պարապմունքներում, ինչը բավականին թանկ արժեցող ծրագիր է փաստորեն, որովհետև ուսանողը դրա համար ոչինչ չի վճարում, իսկ համալսարանը բավականին լուրջ միջոցներ է դրան տրամադրում։ Այսինքն անհատական աշխատանք է տարվում ուսանողի հետ։ Oui, parfois là samedi c'est effectivement parce qu'en fait l'éducation doit toujours s'adapter au niveau անհատական է լինում, մենք ունենք մոտավորապես 50-ից 60 ուսանող տարեկան, որոնք վերադառնում են զինվորական ծառայությունից 2 անգամ տարվա մեջ, այսինքն ամեն անգամ 25-30 ուսանող եւ ամեն անգամ պետք է կարողանանք հարմարվել կոնկրետ ուսանողի մակարդակին եւ կոնկրետ նրա իրավիճակին։ Ոստի երբեմն այո, իսկապես հենց անհատական աշխատանք է անհրաժեշտ։ Ինչպես է նա գնահատում այդ մեր կարգը, այն կարգը, որը մեզ մոտ կա եւ իրենց մոտ կա արդյոք դա, երբ որ
դպրոցը ավարտելուց հետո ընդունվում են 1 տարի թեկուզ սովորում են եւ հետո գնում են 2 տարով բանակում ծառայում են եւ հետո վերադառնում են այդ վերադառնալուց հետո բավականին բարդ է որպեսի երիտասարդ ուսանողը կարողանա նորից ինտեգրվել հա ուսումնական այդ շրջանի մեջ ուսումնական գործընթացի մեջ նա ճիշտ է թե սխալ եւ դա դժվարություններ է ստեղծում թե դուք գտել եք հաղթահարելու ձևերը Alors, très clairement, moi, en tant que recteur de l'Université française en Arménie... Նախ եւ առաջ որպես Հայաստանում ֆրանսիական համալսարանի ռեկտոր ես ինձ թույլ չեմ տա գնահատականներ տալ Հայաստանի այս կամ այն կարգի վերաբերյալ, բայց ես ավելի շատ դիտարկում եմ, թե մենք ինչ կարող ենք անել, արձանագրում ենք, որ կա որոշակի խնդիր, ինչ կարող ենք մենք անել դրան ի պատասխան, եւ այստեղ իսկապես արձանագրում ենք այդ խնդիրը, որ 2 տարվա այդ բացից հետո բնականաբար դժվարություններ կան ուսումնառությունը շարունակելու համար ինչ կարող ենք մենք անել ինչպես կարող ենք կազմակերպել վերադարձը եւ բացի զուտ նյութական օգնությունից կամ ծրագրերից անհատական կամ խմբակային դասընթացներից կա նաև ընդհանուր ոգին, որ մենք համերաշխ ենք, մենք պատրաստ ենք իրենց նորից վերաինտեգրել, բայց կա նաև մեկ այլ կարևոր բան, այն է, որ մենք պետք է հարմարվող լինենք, տեսնենք ինչպիսին են նաև նրանց ակնկալիքները, պահանջները, վերջերս ինձ դիմեցին ինչ-որ մի կոնկրետ բան էին ուզում, ասում են մենք սա կուզեինք լինել որպես վերաինտեգրացիոն ծրագրի բաղադրիչ, ես ասացի խնդիր չկա, միասին կնայենք եւ կկազմակերպենք։ Բարի, համալսարանը իր հիմնադրման առաջին օրվանից մինչ այսօր համարվում է Հայաստանի ամենաառաջատար համալսարաններից մեկը, քանի որ շրջանավարտները շատ հեշտությամբ են գտնում իրենց աշխատավայրեր, իրենք պահանջված են աշխատաշուկայում, լավ մասնագետներ է տալիս Հայաստանում ֆրանսիական համալսարանը։ Դուք կարող եք ասել, ինչով է առանձնահատուկ համալսարանը, մյուս համալսարաններից ինչով է տարբերվում, ինչու է այդքան դրական ընկալվում եւ աշխատաշուկայում ֆրանսիական համալսարանի ավարտածը եւ իսկապես այդպիսին են շրջանավարտները։ Il y a plusieurs raisons. Déjà, on bénéficie. Պատճառները մի քանիսն են, նախ եւ առաջ այն աջակցությունը, որ մենք վայելում ենք միաժամանակ եւ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից եւ Ֆրանսիայի Հանրապետության կառավարության կողմից, հենվելով այն բազմադարյա բարեկամության վրա, որ կապում է երկու երկրներին եւ Հայաստանի ու Ֆրանսիայի դեսպանության կողմից, ինչպես նաեւ մեր տարբեր գործընկերների եւ մասնավորապես այն շատ հեղինակավոր ֆրանսիական համալսարանների, որոնք մեր գործընկերներն են։ Alors, une particularité de l'UFA qui fait son... Առանձնահատկություններից մեկն այն է, որ համալսարանը կարելի է ասել դուռ է կամ պատուհան դեպի աշխարհը, այսինքն գտնվելով Հայաստանում, ուսանողը, որը ընդունվում է մեզ մոտ, կարծես դեպի ողջ աշխարհն է դուրս տանում։ Il faut savoir que 91% Պետք է իմանալ, որ 91% մեր ուսանողների, երբ որ նոր են ընդունվում համալսարան, եւ դա 20 տարի վեր այդպես է, ֆրանսերեն խոսել չգիտեն, այսինքն ճնշող մեծամասնությունը կարելի ասել համարյա բոլորը, երբ ընդունվում են, նույնիսկ բարև ֆրանսերեն չեն կարող ասել։ Եվ այդ դուրը, որ բացվում է նրանց դեպի ամբողջ աշխարհը, դրա հիմնասյուներից մեկը լեզուներն են, այսինքն ուսանողները արդեն իսկ խոսում են հայերեն, ռուսերեն, անգլերեն, որը պարտադիր է, սովորում են նաև ֆրանսերեն, իսկ նրանցից ոմանք նաև դրան զուգահեռ անգլերեն, գերմաներեն կամ իսպաներեն են սովորում։ Cette ouverture vient aussi du fait que nous recevons entre 80 et 100 professeurs étrangers. Առանձնահատկություններից մեկը նաև, որ կապ է հաստատում դրսի աշխարհի հետ, այն է, որ տարեկան 80-ից 100 օտարերկրյա դասախոսներ ենք ընդունում համալսարանում, ինչպես նաև համալսարանի ռեկտորը, որը ֆրանսիացի է։ Bien sûr, les étudiants viennent à l'université française pour avoir des connaissances internationales. Ուսանողները բնականաբար ընդունում են ֆրանսիական համալսարան միջազգային գիտելիքներ ստանալու համար, ոմանք կարողանում են պրակտիկա անցնել միջազգային կառույցներում եւ կարելի ասել, որ այդ կապը աշխարհի հետ, այդ բաց դուռը դեպի աշխարհը մեր հենց կառուցվածքային ամենամանր միավորի մեր ԴՆԹ-ի մեջ է գտնվում։
Alors il y a un autre point qui est fondamental et qui est très prisé par les familles et par les étudiants. Եվս մի առանձնահատկություն այն է, որ ավարտելուց ուսանողները երկու դիպլոմ են ստանում՝ հայկական դիպլոմ եւ ֆրանսիական դիպլոմ, ֆրանսիական այսինքն եվրոպական, այսինքն դիպլոմ, որ ընդունվում է, ճանաչվում է ամբողջ աշխարհում եւ սա շատ գնահատելի է եւ ուսանողների համար եւ նրանց ընտանիքների համար եւ գործատուների համար։ Եվ այդ երկրորդ դիպլոմը, ֆրանսիական դիպլոմը իրականում որևէ կերպ չի նշում, թե սա Հայաստանում ֆրանսիական համալսարանում ստացած դիպլոմ է կամ հայի կողմից ստացած դիպլոմ է։ Նույն դիպլոմն է, ինչ կստանար ֆրանսիացի ուսանողը Ֆրանսիայի համապատասխան համալսարանում սովորելուց։ Ու դա կարելի է ասել հենց այն երաշխիքն է, որը ճանաչելի, ընդունելի է դարձնում շրջանավարտին ամբողջ աշխարհում։ Եվս մեկ հարց բանցիկ դասախոսների մասին խոսվեց, ես գիտեմ, որ շատ ֆրանսիացի դասախոսներ են գալիս, նախ այդ մասին ինչ մասնագետներ են սովորեցնում այստեղի ուսանողներին եւ դա եւս երևի թե շատ թանկ է ֆինանսական մասը, ինչպես է ապահովում համալսարանը։ Այստեղ երկու հարցեր՝ դասախոսների մասնագիտական պատրաստվածությունը եւ ֆինանսականը։ Alors les spécialités, alors déjà tous les Նախ ինչ վերաբերում է մասնագիտական պատրաստվածությանը, բոլոր դասախոսները, որ գալիս են այստեղ, դասախոս հետազոտող են, այսինքն դոկտորական թեզ են պաշտպանել ինչ որ մի բնագավառում եւ գալիս են այստեղ շատ մասնագիտացած առարկաներ դասավանդելու համար կամ կոնֆերանսներ տալու համար, ինչպես օրինակ վերջին տեխնիկաները բլոկչեյներում կամ համակարգիչերի միջոցով պատկերների վերլուծությունը եւ մասնավորապես արհեստական բանականության միջոցով պատկերների վերլուծություն։ Alors évidemment, vous avez raison, c'est un coût formidable pour l'université. Եվ բնականաբար սրանք լուրջ ծախսեր են համալսարանի համար, համալսարանը բնականաբար պատասխանատու է իր ծախսերի համար ստանձնում է այդ ծախսերը։ Իհարկե բախտ ունենք աջակցություններ ստանալու, ինչպես թեկուզ Հայաստանի Հանրապետության կողմից կամ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության, Ֆրանսիայի դեսպանության միջոցով ունենք նաև տնտեսական գործընկերներ, բայց ամենից առաջ ուզում եմ ասել, որ երբ խոսում ենք բարձրագույն կրթության մասին, չի կարելի շեղվել կարևորագույն սկզբունքից, որը որակն է։ Բարի, արդեն մի քանի տարի է դուք ինքներդ ասացիք, մինչ Հայաստան գալը դուք կրթության ոլորտում եք աշխատում։ Ձեր կարծիքով որոնք են բարձրագույն կրթության արդի մարտահրավերները Հայաստանում։ Alors les défis actuels de l'éducation supérieure en Arménie, ce sont quand même Բարձրագույն կրթության արդի մարտահրավերները Հայաստանում կասեի, որ հիմնականում մեծամասամբ նույնն են, որոնք վերաբերում են ամբողջ աշխարհին։ Alors bien sûr, un des défis actuels, c'est les nombreuses crises qui Մարտահրավերներից մեկը բնականաբար այն ճգնաժամերն են, լինեն դրանք ռազմական, պատերազմական, էկոլոգիական, սոցիալական, տնտեսական, որոնք ցնցում են ողջ աշխարհը եւ անմասն չեն թողնում բնականաբար նաեւ Հայաստանը։ Un défi important pour l'enseignement supérieur, c'est le défi de կարևորագույն մարտահրավերներից մեկը, որի մասին լուրջ քննարկումներ կային 20-րդ դարի վերջին ու նաև հիմա 21-րդ դարում, դա բարձրագույն կրթության օգտակարությունն է, անգլերենում նաև relevance ասում են, տեղինությունը, այսինքն ինչքանով է այդ բարձրագույն կրթությունը հարմարեցված եւ ինչքանով է այն կարողանում հարմարվել ժամանակի պահանջներին ու կարիքներին եւ դա էլ ավելի արդիական է դառնում հաշվի առնելով բոլոր այս ճգնաժամերը, որ ցնցում են աշխարհը, ուստի մենք պետք է անընդհատ ինքներս մեզ հարց տանք, որքանով է այն, ինչ առաջարկում է Հայաստանում ֆրանսիական համալսարանը, համապատասխանում այսօրվա եւ վաղվա կարիքներին։ Un deuxième défi qui est fondamental, qui est le défi de la Երկրորդ մարտահրավերը կապված է այն հասարակության հետ, գիտելիքահեն հասարակության հետ, որում մենք այսօր ապրում ենք, որտեղ շատ կարևոր են տվյալները, տվյալների վերլուծությունը եւ մեզ համար մարտահրավերն այն է, որ իմանանք ինչպես կրթել, ինչպես պատրաստել ուսանողների, որոնք կլինեն նորարար, կլինեն ստեղծարար եւ կկարողանան իսկապես նոր պատասխաններ տալ այս պահանջներին ու մարտահրավերներին։ Դուք պատասխանատվություն զգում եք այդ մասով, որ շրջանավարտը դուրս գա, ուսանողը դուրս գա եւ կարողանա տեղավորվել աշխատանքի, այսինքն իրեն դուք աշխատանքի համար եք պատրաստում։ Այդ կապը դուք
զգում եք, որ այդ կապը կարևոր է։ Avant de répondre à cette question, je vais quand même terminer sur les défis. Նախքան ձեր հարցին պատասխանելը ավարտեմ մարտահրավերների հետ կապված մասը, եւս մի մարտահրավեր կա, որը կարելի է ասել պահի մշակույթի հետ է կապված։ Այսինքն ուսանողները, որոնք մեզ մոտ սովորում են, հիմնականում 18-ից 22 տարեկան են, շատ ներկա են սոցցանցերում եւ փորձում են այդտեղ պահի ազդեցություն ունենալ, այնպիսի տեքստեր ներկայացնել, որոնք շատ լայքեր կստանան, այսինքն անընդհատ այս պահի մեջ ապրելու գաղափարը կա, ինչպես բոլոր երիտասարդների մոտ, մինչդեռ մարտահրավերը հենց նրանում է, որ համալսարանի դերը ճիշտ հակառակն է, տալ խորքային գիտելիքներ եւ պրոյեկտվել ապագայի մեջ երկարատև գիտելիքներ նրանց տալ։ Ու մարտահրավերը նրանում է, որ կարողանանք ճիշտ նախ հասկանալ այդ ուսանողներին, բայց կարողանանք նաեւ ինչ որ առումով վերափոխել, ձևավորել այդ ուսանողներին, որպեսզի այդ պահի գաղափարից անցնեն ավելի երկարատև, ավելի հեռահար գաղափարների։ Et puis il y a un quatrième défi qui est le défi, je vais dire, de la responsabilité, du développement durable. Il faut savoir que dans l'histoire de l'éducation, jusqu'au 19e siècle, dans la plupart des pays du monde, on mettait beaucoup en avant, ce qu'on appelait Եվ վերջապես եւս մի մարտահրավեր ceci a complètement disparu. Դարապես կրթության պատմության մեջ մինչև 19-րդ դար շատ մեծ տեղ էր տրվում նաև բարոյական կրթությանը, բնավորության ձևավորմանը, ինչը 20-րդ դարում լրիվ մի կողմ դրվեց եւ ավելի մասնագիտական կրթության անցանք։ Հիմա 21-րդ դարում չի ասի, որ հետ ենք գնում, բայց այդ մասնագիտական կրթությանը եւս մեկ անգամ հավելում ենք այդ բարոյական կողմը, կայուն զարգացումը, ինչպես անել, որ քաղաքացիներ նաև զարգացնենք, քաղաքացիներ պատրաստենք։ Alors, la question qui était posée, c'était la question de l'employabilité. Ինչ վերաբերում է ձեր հաջորդ հարցին, աշխատանքի ընդունման ուրեմն հնարավորությունները ուսանողների եւ մեր պատասխանատվությունը, դա համալսարանի հիմնարար առանձնահատկություններից մեկն է։ Հենց ստեղծման պահից 20 տարի առաջ հարցը դրվում էր, թե ինչպես ստեղծել մի համալսարան, որը կպատասխանի Հայաստանի կառավարության եւ Հայաստանի ձեռնարկությունների պահանջներին ու կարիքներին։ On a par exemple interrogé Օրինակ մեր վերջին շրջանավարտների շրջանում հարցում էինք անցկացրել եւ ըստ այդ հարցման արդյունքների 6 ամիս ավարտելուց 6 ամիս անց նրանցից ընդամենը 3%-ն էր դեռ աշխատանք փնտրում։ Այսինքն աշխատանք գտնելու առումով ծայրահեղ բարձր տոկոս ունենք մենք եւ ինչպես ենք դա անում հիմա կբացատրեմ։ Déjà, il y a l'idée de faire des programmes qui correspondent. Նախ եւ առաջ հիմքում այն գաղափարն է, որ ի սկզբանե ծրագրերը մշակելուց մենք մշակում ենք այդ ծրագրերը այնպես, որպեսզի դրանք համապատասխանեն կառավարության եւ աշխատաշուկայի պահանջներին ու կարիքներին։ Ու եթե ծրագրերը համապատասխանում են այդ պահանջներին, ուսանողները իրենք էլ կհամապատասխանեն այդ պահանջներին ու կարիքներին։ On a aussi beaucoup de professionnels qui viennent enseigner. Մենք նաև ունենք դրսից ոչ միայն արտերկրից, այլ համալսարանի դրսից մասնագետներ, որոնք գալիս են իրենց գիտելիքները փոխանցելու ուսանողներին, բայց շատ պրակտիկ գիտելիքներ։ Օրինակ, եթե խոսում ենք քրեական իրավունքի դասընթացի մասին, երբեմն կարող ենք հրավիրել հայ դատավորի կամ հայ դատախազի, որոնք գալիս են ուսանողներին իրենց գիտելիքները փոխանցելու, իրենց առօրյան փոխանցելու, ուստի ուսանողները կունենան ոչ միայն տեսական, այլ նաև շատ պրակտիկ գիտելիքներ։ Les étudiants étudient aussi au travers de ուսանողները նաև պրակտիկ դեպքերի վրա են սովորում, օրինակ որևէ ձեռնարկության ներսում կամ ադմինիստրացիայի ներսում իրենք կարելի ասել համարյա իրական աշխատանք են իրականացնում այդ ուսման ընթացքում, ինչը նրանց հնարավորություն է տալիս շատ ռեալ պատկերացում ունենալ հետագայի աշխատաշուկայի մասին։ Une particularité de l'UFAR, c'est aussi que les stages sont obligatoires et même certains առանձնահատկություններից մեկը նաև այն է, որ պրակտիկաները մեզ մոտ պարտադիր են եւ որոշ ուսանողներ նաև զուգահեռաբար ուսման զուգահեռ աշխատում են, մասնավորապես մագիստրատուրայի ուսանողները, ինչը հնարավորություն է տալիս համալսարանում ստացած տեսական գիտելիքները համատեքստի մեջ դնել արդեն իրենց աշխատանքի կամ պրակտիկայի մեջ եւ ինչի շնորհիվ ու դա մեզ ասում են նաև գործատուները, թե հայ թե միջազգային գործատուները, մեր համալսարանի շրջանավարտները աշխատանքի առաջին իսկ օրվանից արդեն արդյունավետ կարողանում են աշխատել։
Եվ վերջում սովորաբար այսպիսի հարց են տալիս, ինչ ծրագրեր ունի, նոր ծրագրեր համալսարանի համար մշակած ունեք, թե չէ։ Alors, la particularité de l'université Հայաստան ֆրանսիական համալսարանի առանձնահատկությունն այն է, որ մենք շատ ստեղծարար ենք ու անընդհատ անվերջ ծրագրեր ունենք, բայց ընդհանրապես մի քանիսի մասին կասեմ։ En septembre, nous lançons un master Սեպտեմբեր ամսին արհեստական բանականության ոլորտում մագիստրատուրա ենք բացում եւ կարող եմ ասել, որ ամբողջ աշխարհում շատ քիչ տեղեր կան, որ արհեստական բանականության մագիստրատուրայի ծրագիր կա, որովհետեւ սա գիտելիքների այնպիսի մակարդակ է պահանջում, որ քչերը իրենց կարող են թույլ տալ։ On travaille aussi sur un master en cybersécurité. Մեր ծրագրերում ունենք նաև կիբերանվտանգության մագիստրատուրա բացելը, որը շատ կարևոր է կարծում եմ ներկայիս շատ անհաստատ աշխարհում եւ որը հնարավորություն կտա մեր ինֆորմատիկայի ուսանողներին մագիստրատուրա գնալուց արդեն ընտրել մասնագիտանալ կամ արհեստական բանականության բնագավառում, որը ենթաբնագավառներ բնականաբար ունի ինքնին, կամ կիբերանվտանգության։ Un autre projet sur lequel on va continuer à investir, c'est l'accélérateur. Ծրագրից մեկը, որի շուրջ անընդհատ շարունակելու ենք աշխատել եւ զարգացնել, Accelerator 28-ն է, սրա ծագումը կարծում եմ 2 բարով արժե պատմել 2020 թվականի նոյեմբերի 9-ին հանդիպում ունեինք մեր համալսարանում, դեռ չգիտեինք, որ պատերազմի ավարտն է այդ օրը նշանավորելու եւ ուսանողներից մեկը ինձ ասաց այդ հանդիպման ավարտին, չգիտեմ արդյոք ցանկանում եմ մնալ Հայաստանում, չգիտեմ արդյոք այստեղ ապագա ունեմ։ Et ça m'a beaucoup perturbé pendant la nuit et le lendemain. Ու այդ աղջիկը ասաց ինձ շատ մտահոգեց, ամբողջ գիշեր դրա մասին էի մտածում եւ մտածեցի, որ Հայաստան ֆրանսիական համալսարանի նպատակը օգնելն է Հայաստանին, օգնել Հայաստանի երիտասարդությանը եւ ոչ թե տալ միջազգային դիպլոմներ, որոնք ստանալուց հետո նրանք կհեռանան Հայաստանից։ Եվ հիպոթեզս վարկածս հետեւյալներ, եթե մենք կարողանանք օգնել հայ երիտասարդներին Հայաստանում ստեղծել իրենց ձեռնարկությունները, դա կլինի միջոցներից մեկը, որով նրանց կկարողանանք պահել Հայաստանում։ Եվ այդպես է, որ ստեղծվեց Accelerator 28-ը, որը հնարավորություն է տալիս հայ ուսանողներին ստեղծել իրենց ձեռնարկությունները, աջակցում է նրանց այդ գործում։ Եվ երկրորդ գաղափարս նույն այդ ծրագրի հետ կապված այն էր, որ եթե պատերազմի ավարտից հետո թևաթափ լինենք եւ այլևս ոչինչ չանենք, հուսահատ լինենք, ապա այդ պարտությունը կլինի վերջնական։ Մինչդեռ եթե նորից բարձրացնենք բազուկները, կարողանանք առաջ գնալ եւ որոշակի հույս ներշնչել, ապա այդ դեպքում վերջնական չի լինի պարտությունը։ Ու Accelerator 28-ի նպատակը հենց դա է, օգնել երիտասարդներին, իդեպ սա բաց ծրագիր է միայն ֆրանսիական համալսարանի ուսանողներին չի ուղղված, նպատակն այն է, որպեսզի կարողանանք աջակցել երիտասարդներին, ուսանողներին ստեղծել իրենց ձեռնարկությունները եւ այս ծրագիրը շարունակելու ենք։ Dans les autres projets que l'on va développer, c'est Եվս մեկ ծրագիր այն է, որ շարունակելու ենք հետազոտության բնագավառում ներդրումներ կատարել, մասնավորապես առաջիկա օրերին բացելու ենք դիմումների հնարավորություն 2 թեզ ֆինանսավորելու համար, մասնավորապես արհեստական բանականության եւ կրիպտոգրաֆիայի բնագավառում, որովհետեւ հետազոտությունը շատ կարեւոր է կարծում ենք Հայաստանի համար եւ անհրաժեշտ է, որ կարողանան երիտասարդները ներգրավել այդ բնագավառում։ On va aussi investir dans Շարունակելու ենք նաև ներդրումներ կատարել ընդհանուր ուսումնառության գործընթացը բարելավելու համար, այսինքն անընդհատ բարելավելու ենք մեր շինության հնարավորությունները, մտածելու ենք մեր ապագա կամպուսի մասին, սա էլ շատ կարևոր է ցանկացած համալսարանի համար, մշտապես բարելավել դասասենյակները, լսարանները, տեխնիկական միջոցները։ Et puis, dernier point, on va... Եվ վերջին կետը ծրագրերի մեջ շարունակելու ենք բազմապատկել մեր գործընկերությունները, լինեն դրանք այլ համալսարանների հետ, ձեռնարկությունների հետ, նախարարությունների հետ, Հայաստանի Հանրապետության եւ մասնավորապես գործընկերություններից մեկը, որ կուզենայի նշել, քիչ առաջ խոսեցի կիբերանվտանգության ոլորտում նոր մագիստրոսական ծրագրի մասին, այդ շրջանակներում նոր գործընկերություն ենք մեկնարկելու Փարիզ Est Գրետեի համալսարանի հետ եւ մեր համալսարանի այս ռազմավարական գործընկերության շնորհիվ հնարավորություն է տալիս նաեւ Հայաստանին
կապ ունենալ այդ կարևորագույն համալսարաններից մեկի հետ։ Շնորհակալություն շատ։ Վերջին հարցը չնայած արդեն ժամը լրացել է մեր, բայց ինձ շատ հետաքրքիր է ինչպես նա ընդունեց հրավեր կամ մասնակցեց մրցույթին, ինչպես նա դարձավ ռեկտոր համալսարանի, ինչ գիտեր Հայաստանի մասին։ Alors je ne connaissais pas l'Arménie, je n'étais jamais venu en Arménie, je n'avais aucune relation interpersonnelle qui puisse me permettre d'avoir l'emploi. Մինչև Հայաստանը բոլորովին չէի ճանաչում, ծանոթներ չունեի, ոչ մի միջանձնային հարաբերություն չունեի, որը ինձ կդրթեր գալ Հայաստան, պարզապես Օքսֆորդում աշխատելու ընթացքում, երբ բացվեց Հայաստանում ֆրանսիական համալսարանի ռեկտորի պաշտոնը, դիմեցի մտածելով, որ փոքրիկ երկիր է, որը շատ է տառապել դարերի ընթացքում, գուցե կարող եմ ես էլ իմ լուման ներդնել նրա կրթական կառույցի, կրթական բնագավառում։ Դիմեցի 23 թեկնածու կար, անցա բոլոր փուլերը առանց ծանոթի, ինչպես ասում են, այսինքն բացառապես վաստակի վրա հիմնված գործընթաց էր եւ իդեպ ինձ համար սա նպատակը բոլորովին ոչ ֆինանսական էր, ոչ հեղինակություն լրացուցիչ վաստակելու, որովհետեւ Օքսֆորդում էի գիտահետազոտական կրթական այնպիսի միջավայրում, որը բավականին հեղինակավոր է, միակ նպատակս կարելի ասել էթիկական էր, եկա այստեղ բացառապես ֆրանսիական համալսարանում աշխատելու համար։ Շնորհակալություն։ Իսկ ինչն է դուր գալիս, ինչը դեռ չէ, ինչի հետ դեռ չի համակերպվում։ On va commencer par ce qui est difficile. Ce qui est difficile, c'est pour... Սկսեմ դժվարություններից, դժվարությունները նույնն են, ինչ Հայաստանում ապրող ցանկացած մարդու համար, պատերազմն է ու զոհերն են, պատերազմը վաղուց ավարտվել է, բայց այդ զոհերը շարունակում են մեզ հետ մնալ եւ շատ դժվար է դրա հետ ապրել։ Ce qu'il y a de plaisant en Arménie, c'est bien sûr la qualité de la jeunesse, de ces jeunes Arméniens. Ինչն է հաճելի առաջին հերթին երիտասարդների որակը, մասնավորապես այն երիտասարդները, որոնք գալիս են Հայաստանի ֆրանսիական համալսարան, որոնք շատ ակտիվ են, գիտելիքների ծարավ ունեն եւ որոնք ցանկանում են ավելի լավ աշխարհ կառուցել։ Alors c'est vrai que l'université française est très exigeante. Պետք է ասել, որ համալսարանը իհարկե շատ պահանջկոտ է ուսանողների հանդեպ եւ նրանք հասկացել են, որ կան կանոններ, որոնք թափանցիկ են, որոնք կիրառվում են բոլորի հանդեպ անաչառ ձևով եւ հետաքրքիրն այն է, որ այդ պահանջկոտությունը նաեւ ուսանողները մեր նկատմամբ ունեն հիմա, ու սա շատ ոգևորիչ է կարծես մարտահրավերների առաջ կանգնել, որոնք հենց ուսանողների կողմից են մեզ ներկայացվում եւ անընդհատ բարելավվելու այդ գործընթացի մեջ լինել։ On a des étudiants qui sont très courageux, très intègres, très honnêtes. Մենք ունենք ուսանողներ, որոնք շատ համարձակ են, շատ ազնիվ են, շատ անաչառ են, որոնք ընդունակ են պատասխանատվություն ստանձնել եւ հատկապես կցանկանայի ընդգծել երիտասարդ աղջիկներին։ À l'UFAR, on a 75% d'étudiantes. Et donc il y a une très forte représentation Համալսարանում ուսանողների 75%-ը ուսանողուհիներ են եւ նրանք այնքան ակտիվ են, այնքան դինամիկ, այնքան պատասխանատու ներգրավող բոլոր բնագավառներում, որ ուղղակի որևէ բանի հետ չեմ կարող համեմատել եւ սա վերաբերում է նաեւ տեխնիկական մասնագիտություններին, մասնավորապես ինֆորմատիկայում ուսանողների 50%-ը տղաներ են, 50%-ը աղջիկներ։ Սա բացառիկ է, ոչ մի զարգացած երկրում ինֆորմատիկայի բնագավառում նման ցուցանիշներ չկան։ Et puis finalement le succès de l'université, c'est d'abord les étudiants, mais c'est aussi le corps professionnel et les équipes. Et là, à l'université française, on a la chance d'avoir des enseignants, des membres du personnel. Եվ ի վերջո համալսարանի հաջողությունը բնականաբար խարսխված է ուսանողների վրա, բայց նաև դասախոսական կազմի եւ ընդհանրապես անձնակազմի եւ մենք ունենք դասախոսներ եւ անձնակազմ, որոնք գիշեր ցերեկ պարզապես աշխատում են համալսարանի բարելավման վրա, գիշեր ցերեկ աշխատում են զարգացնելու վրա եւ այս հաջողությունը համալսարանի մեր բոլորի հավաքական հաջողությունն է եւ դա եւս ինձ համար որպես ռեկտոր շատ ոգևորիչ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ այստեղ եք, որ Հայաստանում եք, որ այդպես եք մտածում, ինչպես մենք տեսանք
այնպես կիսվեցիք մեզ հետ եւ վստահ եմ, որ բարձր կպահեք համալսարանի վարկանիշը եւ լավ մասնագետներ կշարունակեք ուրեմն դեպի աշխատաշուկա դուրս տալ։ Շատ merci։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլոր նրանց, ով հետևում էր մեր զրույցին, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Հայաստանում ֆրանսիական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Բերտրան Վենարը, զրույցը վարում էր Գայանե Հարաքելյանը, բարի մնացեք։